Ընթացիկ տարվա փետրվար մարտ ամիսներին Տավուշի մարզի 4 խոշորացված համայնքներում 14-ից 29 տարեկան ավելի քան 90 երիտասարդների համար իրականացվել է տեղական ժողովրդավարության թեմայով դասընթացներ։ Քաղաքացիական երիտասարդական կենտրոնը հանուն մասնակցային կառավարման ծրագրի շրջանակում համախմբել էր տեղական ինքնակառավարման փետաքրքրված ու ակտիվ քաղաքացիական դիրքորոշում ունեցող Իջևանի, Դիլիջանի, Բերդի ու Նոյեմբերյանի երիտասարդներին։ Ծրագիրը որպես այդպեսին իրենից 3 փուլեր ներառում։ Առաջին փուլը դա Տավուշի մարզի Դիլիջան, Նոյեմբերյան, Բերդ և Իջևան խոշորացված համայնքներում տեղական ժողովրդավարության դասընթացների անցկացումն էր։ Երկրորդ փուլը իրենից ներկայացնում էր ավականու նիստերի հանրային լսումների մասնակցություն, որպեսզի երիտասարդները իրենց ստացած տեսական գիտելիքները հնարավորություն ունենային գործնականում օգտագործել, և մեր մասնակից 90 երիտասարդներից ավելի քան 50-ը մասնակցություն են ունեցել ավականու նիստերի հանրային լսումների։ Նրանցից շատերի համար դա առաջին փորձառությունն էր, և այստեղ շատ կարևոր եմ համարում այն գիտակցումը, որ նրանք արդեն կարող են իմանալ, որ իրենք ունեն իրավունք ու ոչ մեկ չի կարող կոպիտ ասած իրենց արգելել, իրենք ազատ մուտք ունեն և կարող են մասնակցել ու իրենց կարծիքը ձևավորել ու նաև ներգրավվածություն ունենալ։ Դասընթացների ընթացքում երիտասարդները ծանոթացել են տեղական ինքնակառավարման համակարգի կառուցվածքին ու համայնքային կառավարման առանձնահատկություններին, ուսումնասիրել են որոշումների կայացման գործընթացում մասնակցության ձևերը, ծանոթացել համայնքային բյուջեի, համայնքային քաղաքականությունների ձևավորման գործընթացին։ Քանի որ ես տեսակում այնպիսի մարդ եմ, որ սիրում եմ հասարակական կյանքում խնդիրներ տեսնել, բարձրաձայնել և լուծումներ գտնել, այս դասընթացը ինձ օգնեց կապ հաստատել թիմ մարմինների հետ, հասկանալ, որ նրանք հասանելի մարդիկ են, ձեռք բերեցի մի շարք գիտելիքներ, որոնք վստահ եմ կօգտագործեմ թե հասարակական կյանքում, թե իմ անձնական կյանքում։ Տեսական գիտելիքներ ստանալուց հետո երիտասարդները մասնակցել են իրենց համայնքներում տեղի ունեցած ավագանու նիստերին ու հանրային քննարկումներին։ Այս ծրագրի ընթացքում ծանոթացել եմ թիմի գործունեությանը, թե ինչով է զբաղվում, ինչպես է կազմավորվում և ընդհանրապես ինչ գործառույթ է կատարում համայնքի գործունեության մեջ։ Ավագանու նիստեր տեղի են ունեցել 2 անգամ համայնքապետարանում, մասնակցել եմ միայն մեկին։ Ծրագրին մասնակից երիտասարդները հունիսի 7-ին հանուն մասնակցային կառավարման ծրագրի ամփոփիչ միջոցառմանը միմյանց հետ կիսվեցին տպավորությունների, ստացած գիտելիքների, ավագանու նիստերին ու հանրային լսումներին մասնակցության իրենց փորձառության մասին։